Բարևձեզ, ես այսօր խոսելու եմ Մին և Մաքս Բանաձևերի մասին։ Այստեղ մենք ունենք թվեր և մեզանից պահանջվում է իմանալ, թե այս թվերից որն է ամենամեծը։ Դա պարզելու համար մենք օգտվում ենք Excel-ի Մաքս Բանաձևից։ Այստեղ գրում ենք հավասարը Մաքս Ակտուն նշում ենք միջակայքը, այսինքն թե որ թվերից ենք ուզում վերադարձնել ամենամեծ թիվը, Enter, այսպես, այս թվերից ամենամեծը 9,874,125-ն է։ Հիմա մենք ուզում ենք իմանալ, թե այս թվերից որն է ամենափոքրը։ Դա պարզելու համար օգտվում ենք Excel-ի Min բանաձևից։ Գրում ենք հավասարը Min, փակագիծը փակում, Enter։ Ահա, այս թվերից ամենափոքր թիվը 32,546-ն է։ Այսպիսով, Excel-ում, եթե մենք ցանկանում ենք իմանալ նշված թվերից ամենամեծը, օգտվում ենք Մաքս Բանաձևից, իսկ եթե ցանկանում եք իմանալ թվերից ամենափոքրը, օգտվում ենք Min Բանաձևերից։ Բանաձևերի անունները անգլերեն հենց արդեն իրենք հուշում են, թե ինչ ֆունկցիա են կատարում։ Այսօր այսքանը, եթե ձեզ տեսանյութը դուր եկավ, բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի հետագա տեսանյութերը բաց չթողնեք։ Այսօր այսքանը, ցտեսություն։